Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ես այս հատվածում կփորձեմ միայն ինքնակենսագրականը ներկայացնել, հետո առիթ կլինի նաև ելույթով հանդես գալ։ Պարոն Մանուկյան, մի վարկյան սպասեք, խնդրում եմ։ Հարգելի գործընկերներ, չի լինի այսպես։ Հարգելի գործընկերներ, բավականին լուրջ աղմուկ է դահլիճում, համեցեք պարոն Մանուկյան։ Ինչպես նշեցի, ես ես առաջի հատվածում, որպես, քանի որ ինձ պատիվը վիճակվել է, որպեսզի ես ներկայացնեմ, կներկայացնեմ միայն պարոն Գալստյանի ինքնակենսագրականը և հետագայում նաև ելույթով կամ հարցադրումներով կփորձենք այլ ավելի այս հարցը քննարկենք և ներկայացնենք, հա, և այսպես փորձեմ թերևս առաջի անգամ օգտվեմ ինքնակենսագրական ընթերցելուց համակարգչի, ձեզ եմ ներկայացնում ՀՀ Կենտրոնական բանկի նախագահի թեկնածու Մարտին Գալստյանի հայգիրջ ինքնակենսագրականը։ Մարտին Արտաշեսի Գալստյանը ծնվել է 1978 թվականի մայիսի 4-ին, 1994-ից 99 թվականները ուսանել է Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետում, այնուհետ ՈՒՀԻ ասպիրանտուրայում 2003 թվականին ստանալով տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան։ Դրանից հետո Մարտին Գալստյանը սովորել է Հարվարդի համալսարանի Ջոն Քենեդու անվան հանրային կառավարման դպրոցում, ստանալով հանրային կառավարման մագիստրոսի կոչում։ Աշխատանքային գործունեությունը սկսել է 1998 թվականին ՀՀ Կենտրոնական բանկում, ղեկավարել է ֆինանսական գործառնությունների վարչության միջազգային փաուստների կառավարմամբ զբաղվող ստորաբաժանումը, այնուհետև ղեկավարել է վիճակագրական վարչությունը։ 2015 թվականին նշանակվել է Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնի ղեկավար։ 2018 թվականից առ այսօր ՀՀ Կենտրոնական բանկի խորհրդի անդամ է, հանդիսանում է Համաշխարհային բանկի միջազգային խորհրդատու դասախոս, դասավանդում է Հայաստանի Ամերիկյան համալսարանում մրցունակության կլաստերներ և տնտեսական զարգացում առարկան Հարվարդի բիզնես դպրոցի ծրագրի արտոնագրով։ 2015 թվականին ճանաչվել է Հայաստանի Ամերիկյան համալսարանի լավագույն դասախոս։ Ներգրավված է հասարակական գործունեության մեջ, մասնակցել է 50-ից ավելի միջազգային մասնագիտական միջոցառումների, մի շարք մասնագիտական հրապարակումների հեղինակ է, ամուսնացած է, ունի 3 երեխա։ Ինքնակենսագրական ընթերցելուց հետո ես պետք է նաև ներկայացնեմ ֆորմալ առումով հանձնաժողովի կարծիքը, պետք է ասեմ, որ հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, և ըստ էության առաջնորդվել է մի քանի սկզբունքներ, որոնք են դրանք։ Առաջինը դա մասնագիտական համապատասխանությունն է և ոլորտում փորձը։ Իհարկե հանձնաժողովում հատկապես մեր գործընկերների կողմից ներկայացվում էր այն թեզը, որը որ Կենտրոնական բանկում աշխատելը կարող է դիտարկվել որպես վատ գործում, բայց կարծում եմ հենց այս են պարագանը, որ մենք գործում ենք կայացած ինստիտուտի հետ, և այդտեղ աշխատանքային փորձը միայն կարող է որպես դրական ներկայացվել, և ըստ այդմ ես հորդորում եմ իմ գործընկերներին կոմ քվեարկել նշված թեկնածությունը։ Շնորհակալություն ուշադրության համար։